Միշտել գնահատված է եղել, ոչ միշտ հասկացված, ի վերջո իր կենթանության օրոք նա արդեն առասպելացված էր, սիմվոլ էր և ինչ-որ առումներով նա արդեն պատմություն էր։ Եվ այսօր մենք խոսում ենք պատմության մասին, միայնակ ողբերգակի մասին ենք մենք խոսում, միայնակ ողբերգակների դարը վաղուց էր անցել, դա 19-րդ դարն էր, նա 20-րդ դար մտավ որպես միայնակ ողբերգակ այս ավանդությունը բերելով, բայց այս ավանդությունը թարմացնելով միայնակ դերասանի։ Փափազյանի միջոցով հնարավոր է ապացուցել ոչ միայն դերասանի արվեստի էությունը, ինչ է դա, այլև Փափազյանի միջոցով կարելի է բացատրել գեղագիտական սկզբունքներ, կարելի է հիմնավորել, այսպես ասած, էսթետիկական կատեգորիաները, բացատրել, թե արվեստն ինչ է առհասարակ, ինչ բան է հոգևոր երևույթը, որովհետև Փափազյանն ավելի վեր է, քան դերասանի արվեստ ասվածը։ Վարան Փափազյանը հանճարեղ գրող էր, նա առաջին հայ գրողն էր, որ կարողացավ միավորել մեր գրապարի մարգարիտները, նա գրապար սովորել էր Վենետիկում, գրապարի բուն հայրենիքում, արևմտահայերենը, նա արևմտահայերենը սովորել էր արևմտահայերենի բնորանում, Պոլսում, և վերջապես մեր հայրենը, նա ստեղծեց մի չքնաղ անկրկնելի լեզու։ Եվ այստեղ փակագծերի մեջ պետք է ասեմ, որ ես երբ իմ հիացմունքն է հայտնում նրան հետադարձածների գրքի կապակցությամբ, նա ասում էր, «Մանչս, այսինչ է, ես դեռ նորավեպեր պիտի գրեմ»։ Վարան Փափազյանը, ուրեմն, եռհատոր ունի Շեքսպիրյան իր դերերի, Իմ Օթելլոն, Համլետն ինչպես տեսա, և վերջինը Լիրարքան էր, որի վրա էլ և պիտի աշխատեինք։ Ինքը երբեք իր տեքստերը ինքը չի գրառել, ինքը մշտապես թելադրում էր, իսկ այդ գործը անում էր նրա մտերմուհին Անահիտ Տատյանը։ Տարիներ շարունակ նա այդ գործը արել, բայց ցավոք այդ օրերին Տատյանը, տիկին Անահիտը ծանր հիվանդությամբ պարկած էր հիվանդանոցում և որպեսզի այդ գործը չընդհատվեր, շարունակականություն ապահովեր, ուրեմն կարիք կար, որ մեկը գնար և այդ գործը իր վրա վերցներ, այդ մեկը բարեբախտաբար ես էի, ինձ համար բարեբախտաբար։ Վարան Փափազյանին առաջին անգամ ես տեսել եմ Սպիտակում, 5-6-րդ դասարանի աշակերտներ էինք, մեծ պաստարի վրա կարմիր գրված էր Վահրամ Փափազյան, ազդագրի ու ազդագիրը հուշում էր, որ այսօր ժամը այսինչին Սպիտակի Շաքարի գործարանի ակումբում տեղի է ունենալու ներկայացում Վահրամ Փափազյանի մասնակցությամբ Օթելլո բեմադրությունը, մի խոսքով այսպիսի մի ազդագիր էր, մեծ, ու 5-6-րդ դասարանի աշակերտներս մի կերպ խցկվեցինք, բան, մենք մի ավանդույթ ունեինք դասարանում, եվ որ ինչ-որ բան դուրներս չէր գալից, թե թե էվ այդպես խանգարում էինք,
ու հանկարծ բեմ է դուրս գալիս սև Պարթևահասակ մի մարդ, առաջին հայացքից իսկապես դուրներս չեկավ այդ սևը, բանը, ու ներկայացումը սկսվեց, մենք նենց մեր այդ խանգարելու ոճով սկսեցին այսպիսի բան, ու սես պահել ենք, ճանճի դզոտ չկա, միայն մեր այդ ալսվում այդ վերջին ստարաններում, դուք չեք պատկերացնում ինչ կատարվեց, Փափազյանը ոնց զգաց թե ես որտեղից է ձայնը, այդ ինչ էր կատարվում, այն ինչ արեց նա, որ մենք սենց այդ որ խանգարում էինք, չէ, այսպես թևաթափեղանք, ձեռքերը իջավ ներքև ու ակնածանքով բերաններս բաց, լսում էինք, նայում էինք նրա խաղը, այդ օրվանից մենք նրան ընկեցինք սև կախարդ։ Մարոկկոյում հայտնվել է կուլիսներում մի թխամորդ երիտասարդ, որ ուզեցել է տեսնել ամեն գնով Օթելլոյի դերակատարին։ Օթելլոն եղել է Նովելլին։ Նրան հանդիպել է կուլիսներում Կասիոյի դերակատար Փափազյանը։ Սրա հետ զրուցել են այս երիտասարդի հետ, պարզվել է շատ լավ ֆրանսերեն է իմացել, պարզվել է սա Սորբոնի բժշկական ֆակուլտետի ուսանող է, մտերմացել է, սրանք հանդիպել են իր սևամորդ մյուս ընկերներին, սրա հետ սրճարաններում են եղել, նրանց տուն է հրավիրել իրենց, ասում է այստեղ ես տեսան նրա հորը, որը Սահարայի ցեղախմբերից մեկի առաջնորդն էր, եւ ասում է տպավորություն թողեց ինձ վրա այդ մարդը իր լայն ժեստով եւ հեռուները դիտող հայացքով, անապատի բնակիչը միշտ հեռուն է նայում, հայացքն այդպիսին է, եւ նա գծագրում է այդ տեղից վերցնում է իր Օթելլոյի կերպարանքն ու պահվածքը, ոչ մեկին նման չէ, Փափազյանը հետագայում այս Օթելլոյը առանձնանում էր բոլոր Օթելլոներից, բուն աղբյուրից էր նա վերցրել, ասում է մեկ ամիս թե ինչքան ինքը այս միջավայրում է եղել։ Հետագայում այդ նույն 8 թվին, երբ նա Օթելլո արդեն խաղաց Պոլսում, երբ արդեն հայերեն ներկայացումները թույլատրված էին եւ իր առաջին Օթելլոն խաղաց Պոլսում, քննադատողները, եղել է դրանց մեջ Տիգրան Չոկյուրյանը, ասել են ինչու նա Յագոյի խոսքին հավատաց միանգամից, ինչու չդիմադրեց, ինչու չտարակուսեց, այլ միանգամից ասում է ցնցվեց ու հավատաց, սրա չի ընդունել այս քննադատությունը, Փափազյանն այդ գիծը պահեց իր ամբողջ կյանքում։ Ես խոսիր ինձ դա այնպես ինչպես կոխղջի ատ պասատին խոսքերի դեմ են սոսքերին թե գուզամեն հավար պարերով Յագո։ Բարյանունը ասնիպ տեր, ամոստնու և կնոչ միջև ամենեն ասնիպ գոհարն է հոգու, ովր կսակս գողանակ ինչ բան գողացածքը, մի ինչ էր ոչ ինչ նրան նեիմն է կամ հազարների գերին է եղել, բայց ով ինձ նիսանունը շորթ է, մի բանք շորթ է, որ բնավ նրան չի հարստացվի, իսկ ինձ իսկապես կաղկատացնե։ Քանի որ ես պարտե ճիշտ խոսել, ահա խորհուրդս, աչքները տպացեք ձեր կնոջ վրա, տեսեք թե Կասիոյի հետ ինչպես է վարվում, նա ես եք այսպես ոչ հանդոտի պես և ոչ էլ միամիտ, ես չէի ցանկանա, որ ձեր վեհանցն և ասնիվ սիրտը հենց իր բնածին բարության համար շահագործնի, աչքները տպացեք ձեր կնոջ վրա։ Մեր երկրի բարքերը ինչ շատ լավ ցանոթ են, կանայք միշտ ցույց են տալիս իրենց ախտերը երկնքին, միայն թե ծածկեն ամուսիններից, նրանց մոտ խիղճը ոչ թե ճանելն է, ինչն է թաքցնել։ Ուրեմն դու կարծում ես, որ նա նրա հետ հորը խապեց, ձեզ այդպես նա որնելով այդ քանդերը հասակ լավ կեղծեց, հոր աչքերն այնպես կուրացրեց, քեղճը կարծում էր թե կախարդություն կար մեջը, սկսկացայ։ Ընթացքում նրա վերաբերմունքը դերի հանդեպ փոխվել է։ Այ եթե մենք վերցնենք այս երկու դերը, համատենք իրար հետ Օթելլոն եւ Համլետը, մենք կտեսնենք հետեւյալը, որ Օթելլոն շատ կոնկրետ է, շատ կոնկրետ է, ազգագրական էթնոգրաֆիկ նշանների տեսակետից ստույգ է գտնված, նույնիսկ ասենք թեվի այն երկու ապարանջանները, դաշույնի քարը,
հարմար գտնված այնպես մի քիչ վիզը բաց, որպեսի հասակը բարձր երևա եւ բարձր երևում։ Երբեք ավելի գեղեցիկ եւ միջավայրի տեսակետից ավելի ճշգրիտ պլաստիկորեն հետաքրքիր Օթելլո երևի համաշխարհային բեմը չի տեսել։ Իմ ամբողջ ամբողջ մտածումը, հնունուկը, իմ երկրորդ եսի գազմողը եղել է Վիլհելմ Շեքսպիրը։ Այո, օրինակ նրա աշխարհարչակ Համլետը, եզերական ուժերի հետ կրվող այդ թշպախտ իշխանը, այդ հիանալի գերբերը ամբողջ տարիներս բացերելի։ Հետո ոչնչացությունից քարշանքի և ապականության հատակը ինչաց այդ թժողքի հավոր ռեշը Մակբեթը։ Եվ վերջապես նրա համաշխարհային ամենակերացիկ քորձը, քորձերի քորձը, լիրը, եւ վերջապես այ իմ ամենասիրածը, նա, որ ամենքից ավելի ինձ չարչարել ու դանջել է, որ ամենքից ավելի ինձ է դեղել աշխարհի չորս ծակերի զանազան լեզուներով, ձանով թե անձանով թե մերի վրա ամբողջ հինգ անգամ դասը դարի, այդ Օթելլոն է, որին ես սիրել եմ, քուրքուրացել, մեծացրել ինձ հետ, նա ինձ հետ մեծացել է, ժամանակին երդասարդ էր, իմ այգել իմ դարիքում, և դեռ գաբրի ինձ հետ, դեռ ինչքան ժամանակ, որ իմ կյանքը գտեվի, ինչքան ժամանակ ես կարող եմ ծառայել ինձ լսող հանդիսատեսին։ Թիֆլիսում մի անգամ հերթական Օթելլոյի թե Համլետից հետո, երբ որ ինքը դուրս է եկել թատրոնից, Թիֆլիսի հայ կինտոները ձերին արձակել են, իրենք են լծվել Փափազյանի կարգին, Փափազյանին տարել են ընդունելության հերթական այդ խնջույքին։ Ես Փափազյանին իմ զարմանքը եմ քիչ կները կասկածը հայտնեցի, ասի վարպետ, ասի Թիֆլիսի կինտոները ինչպես կարող էին հասկանալ քինի, Օթելլոյի, Համլետի այդ ամբողջ խորությունը, այն էր այնպիսի խորությամբ, որ դուք էիք խաղում։ Ասես մանչես, անոնք կարելի է չէին հասկանար Համլետին, բայց գուքային զմայլվելու հայերենով, մեր հայոց լեզվով։ Վերջապես այս երեկոն էլ վերջացավ Մարեց, անչափ ուրախ եմ, իրոք որ ժամը կետ մի բաղից տամ ինքնամարացման, խայդապղետ ամբող թիմագահանտես հոգնած ուղեղս դեռ չարչրվում են, և ես այնտեղում ինչ էի անում ծիծաբերի չէ, խորհուրդներ տալիս ծիրարներին, ծրվում կասկածներ և համեմատում ավարանչաններ, և այլոց աշմին հրջվում անորչում ճիշտ ողորմելի պարաստեղզիվես։ Իգնը դանն է։ Ոչ դերևս։ Դա երբ է գալու։ Ասաց տիկինը 12 ժամին դեր։ Այդ իմ ժամին երկուսն է արդեն։ Դա քիշերը չի մնում այնտեղ։ Չգիտեմ ես դեր։ Ըստ երևույթին բանն է թրեսը։ Գնա։ Գնա, ասում եմ, մամոթող սեղանին։ Եթե բետ կլինի կզանքարեմ։ Ասում եմ։ Իրոք, որ աստված արտարամիտ է, և աժմահա ես տադաբարդված եմ, ինչպես տվում է անցյալ մեղքերիս վադիժը կավել, քիչ է վադահել, այսպես անամպեր ուրիշի գանայք ինձ եմ սպասել, իսկ իմա նստած սեպական գնգանս սպասում եմ ես։ Փափազյանը չուներ այդ մասսայականությունը, նրա անունն էր, որ մարդկանց տանում էր, բայց նրա արվեստը այդքան մատչելի չէր, որովհետև նա այդքան էմոցիոնալ չէր, ինքը դա սկզբունքի տեսակետից էմոցիոնալ խաղ, այսպես ասած, ասենք Աբելյանն է եղել այդպիսին, որ իսկապես կարող էր բեմում արտասվել, հա, չէ, սա դա չէր։ Համենայն դեպս ես կողմնակից եմ այս արվեստի, չափանիշը ինձ համար միշտ եղել է այս արվեստը։
նա երբեք իր ոչ մի դերը որևէ թարգմանչի, որքան ուզում է հանճարեղ լինել այդ թարգմանիչը, չէր խաղում ուրիշի թարգմանությամբ, ինքն էր թարգմանում իր դերերը։ Եվ Լենինգրադի Օրգինոյի նրա գրադարանում կար ահռելի գրականություն արտասահմանյան լեզուներով, հատկապես ֆրանսերեն։ Մի հոդված գրվեց, հայագետ Կարապետ Մելիքո Հանջանյանն էր գրել, ասում էր Փափազյանը Մաշտոցի դերում նման էր, ասում է, իտալական կարդինալի։ Նա առանձնապես հմայված չէր Փափազյանի ինքնակենտրոն խաղով, այդպես գրեց նրա մասին։ Նկարահանման ժամանակ նկարել էին Գեղարդում, Փափազյանը բարձրացել էր մինչև այնտեղ Խցիկը, կամերաներ կդասավորեն ինչ կանեն, և այլն ինքը արդեն գրիմավորված Մաշտոցի երևակայորեն երևակայված Մաշտոցի կերպարանքով բարձրանում է վերև այդ այրերը, ճգնավորների այրերը նայելու, այրերը մտնելով, դուրս գալով, նայելով վերևի սանդուղքներից իջնում է, այդ կողմից ուխտավորներ են գալիս, իրենց մատաղի գառը, տեսնում են, որ վերևից իջնում է Աստված, հայ, հավար, եկավ, եկավ, իջնում է, հայ, տեսնում է, գալիս են ուղիղ բերում են մատաղի գառը սրավոտների մոտ, որ օշնի, չի շփոթվում ամենևին, բոլոր աղոթքները գիտի, շատ լավ օշնում է, և նրանք որոշում են, որ սուրբը եկել էր, սուրբը իջավ վերևից, օրհնեց իրենց մատաղի գառը։ Փափազյանը կինոյում շատ քիչ է, ընդհանրապես, դա չի ստացվել նրա կինոն։ Նա այնքան բարձր ամպլուայի դերասան էր, որ նրա համար հատուկ դեր պիտի գրվեր, նրան հատուկ նկարահանման սկզբունք պիտի մշակվեր։ Օրինակ Արտաշես Հայարտյանը ինձ պատմեց, որ պատվի համար ֆիլմը նկարահանելու ժամանակ նախատեսված էր սկզբում Վահրամ Փափազյանին նկարահանել։ Եվ ասում է, ինչ որ բան չստացվեց, որովհետև մենք գուցե ես էի ասում է, սխալ մոտեցումը։ Եվ ես որոշեցի փորձել նաև ասում է Հրաչյա Ներսյանին։ Մենք բնականաբար ընտրեցինք Հրաչյա Ներսյանին, այստեղ ասում է, ասած, որ մի հետաքրքիր պատմություն կա, ոչ մեկը չի համարձակվում ասել, որ Հրաչյա Ներսյանին ենք ընտրում, Հրաչյա Ներսյանին ասում են, դուք ինքներդ ասեք, որ ինձ են ընտրել, Հրաչյան կատեգորիկ հրաժարվում է, և այդ մասին տեղյակ է պահում երկրորդ ռեժիսորը։ Կարծում եմ, որ նա ունեցել է Չապլինյան հզորություն։ Չապլինյան հզորություն, որը միայն համր շրջանին է, հնչուն կինոն, որ եղել է, արդեն հնչունում իջել է, մեծագույն մի դերասան, որը ցավոք սրտի կինոյում մենք չենք կարողացել լրիվ բացահայտել, կամ ընդհանրապես չենք բացահայտել։
թատրոնն ավելի հզոր է, քան կինո։ Նա գիտեր, որ դա իլյուզիա է, դա է, բայց ցավոք սրտի դա է պահել դերասանին։ Նա թատրոնի մեծագույն արտիստ էր, թատրոնն էր նրա կյանքը, թատրոնն էր նրա էությունը, և նա իմ կարծիքով համաշխարհային համբավի մի մեծագույն արտիստ էր, որը այդպես էլ մնաց թատրոնում։ Ու վարան շնչեք, սահան թափեցեք, մինչև ջրահեղ կանեք բողոք, դու դանի կդուր եւ աշտարակ։ Այղաշաս փոթորի կորա չնչիր այս փաստորովայ աշխարհակունքը, չորած սուրում նրա ծերմրանները, չնչիր նրա երիգամունքը, որ էլ չձնվի պատերան զամանը։ Իմ հեղատակիս էլ կախել, լեզուն դուրս ընկած, աչկերը թափած, ոյ, ոյ, ինչու համար մուգը, շունը գադում, շնչում է ապրում և դուր չէ շնչում, դու էլ հետչեցկա, հետչեցկա, հետչեցկա։ Իդպիսի տպավորություն էր մարդկանց մոտ, որ Փափազյանը ամբողջ կյանքում հաջողակ, մշտապես դեպի վերելք գնացող, ոչ մի դժվար օր չունեցող, ամեն ինչ միանգամից իր մոտ ստացված, իդպիսի տպավորություն էր թողնում, բայց որ ես հանդիպեցի և հետագայում էլ ավելի շատ կարդացի, իմացա, որ ինքը ոչ միայն բեմում այդ Շեքսպիրյան ողբերգական դերերը խաղալիս է, դժբախտ տեղ է, այլ նաև կյանքում շատ մեծ դժվարություններ տարել է, բայց չի, այդպես դիմացինը չի հասկացել և չի զգացել, ինքը թույլ չի տվել, որ դիմացիները այդ զգան, իսկ վերջի տարիները արդեն այդպիսին էին իր կյանքում, շատ դժվար տարիներ էին։ Փափազյանը միջև կյանքի վերջը պրոցեսի մնաց, իր սիրած ճաշերով, իր սիրած աղցաններով, իր սիրած կենցաղի բոլոր մանրամասնություններով, նա աշխարհում միայն մի տեղ էր կարոտում, պրոցեսին։ Պատմում էր, որ Եվրոպայում շրջագայությունների ժամանակ մշտապես իջևանել է ինչ-որ հարուստ ունևոր բարձր դասի ընտանիքներում, և այնտեղ ասում է յուրաքանչյուր բնակարանի լավագույն ամենատեսանելի պատի վրա, ասում է խոշոր տարերով գրված էր Օմար Խայամի խոսքերը, ամեն ինչ անցնում է, դա էլ կանցնի, որպիսի մարդը ամեն անգամ տեսնի այդ բանը և ճիշտ վարվի իր կյանքի հետ, իր օրերի հետ։ Չէր խմում և հյուրասիրություններ, սեղաններ չէր սիրում ինքը, շատ համեստ էր, ասկետ էր այս առումով։ Նրա նախաճաշը շատ համեստ էր Արմենիա ռեստորանում, շատ համեստ, նա չուներ դա, հնջույքների, սեղանների մարդ չէր, շփումների մեջ, երբ խոսում էին, նա ժպտադեմ էր, միշտ ժպտադեմ, կատակաբան, թեթև հեգնական, պայծառ լույս արձակող մարդ էր։ Thank you.